Թող փառավորվի ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Քույրեր, եղբայրներ, ես ձեզ խնդրել էի, որ ամեն օր կարդաք եկեղեցու ընթերցվածքները, հիշում եք այդ խնդրանքը, կարդում եք, ո՞վ է կարդում, 1, 2, 3, 4, 4 ու կես, հա, ուրեմն կարդացեք, եկեղեցին մեր հայրերը մեզ հոգևոր կերակուր են պատրաստել, պետք չի առհամարել, ամեն օր, օրինակ այսօրվա նյութի մեջ Պողոս Առաքյալը խոսում էր, որ ամեն բան ինքը աղբա համարում, Քրիստոսին շահելու համար, որպեսզի Քրիստոսի մի խոսեք իրար հետ, մի խոսեք, ուշադիր լսեք ինչ եմ ասում, հետո կխոսեք քարոզից հետո, մեն Պողոս Առաքյալը խոսում էր, որ ինքը ամեն բան աղբա համարում Քրիստոսի մեջ մնալու համար, Քրիստոսին շահելու համար, այսինքն ցույց է տալիս մեր Առաքյալը, մեր հայրը, թե ինչպիսի կյանք պետք է մենք ունենանք, ամեն բան պետք է անենք, որ Քրիստոսի մեջ մնանք, Քրիստոսից չառանձնանանք, Տեր Հիսուս Քրիստոսը ինքն էլ մեզ խոստացել էր ասելով, «Ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճանը»։ Եվ ասեց, «Գնում եմ և Սուրբ Հոգին եմ ուղարկում»։ Այսինքն Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին, որ ուղարկեց այդ օրվանից մինչև աշխարհի վաղճանը Սուրբ Հոգին մեզ հետ է լինելու, Տեր Հիսուսը մեզ հետ է լինելու Սուրբ Հոգու միջոցով, և մենք Սուրբ Հոգու միջոցով կապված ենք լինելու Քրիստոսի մարմնին եկեղեցուն, և այդ եկեղեցու մեջ ամենակարևոր գործը Քրիստոսից չհեռանալն է լինելու մեզ համար։ Պողոս Առաքյալը խոսում էր այսօրվա նյութի մեջ նաև այդ, որ բանը, ասում էր, թող ձեր հեզությունը բոլոր մարդկանց հայտնի լինի, այսինքն նաև պատմում էր, թե ինչպիսի վարք պետք է ունենանք մենք, որպեսի մարդիկ տեսնեն մեր հեզ վարքը, խոնար վարքը, մեր շփումը Աստծո հետ, մեր շփումը մեր շրջապատի հետ և փառավորեն ամենասուրբ երրորդությանը։ Ահա, սիրելի քույրեր և եղբայրներ, մի քանի անգամ ձեզ ասել եմ, որ բանը, ինձ հանձնարարվեց այս մեծ պարգի բոլոր կիրակիների ընթացքում քարոզել, և ահա մենք միջինքն էլ անցանք, այսինքն պարգը կիսվեց, և այսպես ասած դուրս ենք երկել դեպի ավարտին, և մի հարց ունեմ մինչև խոսքս շարունակելը, ո՞նց եք զգում ձեզ այս պահքի մեջ, լավ է թե վատ է, որ պահք ենք պահում։ Պահում ենք, իհարկե, եթե պահում ենք, լավ է, ես վերջերս կարդում էի Հակոբ Մծբնա հայրապետի պատասխանը մեր հայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչի նամակին, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը նամակ էր գրել Հակոբ Մծբնա հայրապետին և հարցնում էր պահքի մասին, դե Լուսավորիչ հայրը չէր պատկերացնում, որ ինքը Աստված իրան նախապատրաստել է, որ Հայաստանի լուսավորիչը լինի, Հայաստանի եկեղեցու ղեկավարը դառնա, ինքը որպես հավատացյալ սովորական, այսպես ասած քրիստոնյա, սուրբ կյանք էր ապրում, հանձնարար չարչարանքները, տարբեր տեսանկի տառապանքները Քրիստոսի համար, բայց երբ որ խորվիրապից դուրս եկավ, բժշկեց արքային և մկրտեց հայազգին, արդեն այսպես խնդիրներ ուներ, իսկ Հակոբ Մծբնա հայրապետը հին փորձառու եպիսկոպոս էր, դրա համար նրան նամակ էր գրել, և Մծբնա հայրապետը մանրամասն պատմում է պահքի մասին, պատմում է կերակուրների պահքի մասին, նույնիսկ պատմում է, թե որ երկրում ոնց են պահք պահում, ինչ սովորություններ կան, անապատում վանականները ոնց են պահք պահում, աշխարհիկները ոնց են պահք պահում, մանրամասն, բայց այս կերակուրներից հետո ասում է, որ որդիս, մեր Գրիգոր Լուսավորիչին, ասում է, որդիս, ամենակարևորը հոգևոր պահքն է, կերակուրները էական չեն, լավ է, որ պահենք, բայց ամենակարևորը, որ մեր հպարտությունը, մեր նախանձը, մեր բարկությունը վերանա և մաքրվի մեր սիրտը, որպեսզի Սուրբ Հոգին կարողանա Քրիստոսի թագավորությունը ազատորեն տարածել մեր մեջ, ահա սա է պահքի նպատակը, պահքի նպատակը չպետք է մոռանանք և պետք է պահք պահենք, կարող ենք պահք պահել, ամեն մեկս մեր յուրովի, մեր իրավիճակի համապատասխան, այսօր աղմուկը շատ-շատ է մեր կողքերը, մենք չենք կարողանում կենտրոնանալ, անընդհատ աղմուկ կա, անընդհատ
տարբեր տեխնիկան այնպես է զարգացել, որ մենք միշտ ինչ-որ կողքից ինչ-որ բան ենք լսում, ուզենք թե չուզենք, շատ հաճախ իհարկե ուզում ենք մեր հեռախոսներն էլ մեր անդադ մեր ձեռքին են, մանավանդ էս երիտասարդ ծերունդի ձեռքին, բայց աղմուկը միշտ խանգարել է հավատացյալներին, դրա համար են առանձնացել, դրա համար են բանանել, մենք էլ պետք է կարողանանք ինչ-որ ձևի առանձնանանք, անջատենք մեր հեռախոսները, մեր հեռուստացույցները, ռադիոները, չգիտեմ ինչերը, որպեսզի կարողանանք աղմուկից հեռու, անջատենք նաև մեր մտքի աղմուկը, մեր ներսի աղմուկը, որպեսզի կարողանանք Աստծո ձայնը լսել։ Ահա երբ որ պատրաստվում էի ամենաառաջի քարոզին, ամենաառաջի կիրակին, ես քարոզը նախապատրաստեցի, բայց այսօր նոր քարոզելու եմ, չգիտես ինչու, այսինքն ես գիտեմ ինչու, մենք միշտ ծրագրեր ենք ունենում, բայց Աստված այսպես ուղղորդում է իր ժողովրդի կարիքը իմանալով, այսպես ուղղորդում է, եւ ահա այսօր վերջապես այդ իմ առաջորդվա նախապատրաստած քարոզը ես կքարոզեմ, դուք էլ աղոտ քարեք, որպեսի ոչ թե ես խոսեմ, հապա Աստված խոսի, նաև ձեր սրտերի համար աղոտ քարեք, որպեսի սրտի մեջ ընկնի ձեր եւ պտուղտա, անպտուղ չանցնի ես մեր հավաքը այսօրվա։ Այո, անցյալ անգամ, երբ որ խոսում էինք Սուրբ Հոգու մասին, Սուրբ Հոգու կարևորության մասին մեր կյանքերում եւ Սուրբ Հոգու գործունեության մասին, ես ձեզ մի դեպք պատմեցի ռուս մեծագույն սրբերից մեկի մասին, Սուրբ Սերաֆիմ Սարովսկու մասին, բայց ճիշտն ասած, լրիվ ուրիշ բան էի ուզում պատմել, ուզում էի պատմել Սերաֆիմ Սարովսկին ինչ ասել Սուրբ Հոգու մասին, բայց չգիտես ինչու, միտքս գնաց, պատմեցի Մարգարեությունը իր Ռուսաստանի մասին, թագավորի մասին, թագավորի ընտանիքի, ու մտնես մոռացա, մտքիցս գնացա, եւ մեր Արցախի եղբայրներից մեկը զանգել էր ինձ եւ զրուցում էինք իր հետ, ասեց, որ քարոզդ լսել եմ, բան, այսպես զրուցեցինք, ասացի, ճիշտն ասած, Էրիկ ջան, ասացի, Սերաֆիմ Սարովսկու մասին ուրիշ բան էի ուզում պատմեի, ուրիշ բան լրիվ պատմեցի, ասես, Վարդան եղբայր, չես գրում քարոզը, ասի, գրում եմ, բայց ես մի քիչ ուրիշ ձևի եմ գրում, գրում եմ խոսալ Սերաֆիմ Սարովսկու մասին, այդպես մանրամասն չեմ գրում, էլի, իմ քարոզները բավարար ես այդպես եմ գրում, գրում եմ ինչի մասին պետքա խոսալ, հա, կոնսպեկտում եմ, հա, բայց ու Սերաֆիմ Սարովսկու մասին խոսացի, բայց չխոսացի ինչի մասին, որ ուզում էի խոսալ, եւ երբ որ վերադառնում էինք տուն, եղբայրներից մեկը ավտոյի մեջ ասեցի, այ մարդ մոռացա ինչի, որ լարի ուրիշ բան, ասի, կարող է այդպես էր պետք, ասի, կարող է, բայց ամեն դեպքում այսօր ուզում եմ այդ ինչի մասին, որ ուզում եմ խոսել, դա պատմեմ, մի վախեցեք, որ ժամանակը կգնա, ժամանակին կկանգնենք, կշարունակենք հաջորդ բան, ինչ ա եղել, մենք այսպես պլան չենք կատարում, ուզում ենք Աստծո Սուրբ Հոգին, Սուրբ Հոգու ներկայության մեջ մենք բանանենք, միգուցե այս պատմությունները ավելի կարևոր լինեն մեզ համար, քան թե կոնկրետ են ինչ-որ նախապատրաստելը, ուրեմն մի մարդ կար, որը Սերաֆիմ Սարովսկու մոտ շուշուտ էր գնում գալիս եւ որոշ գրառումներ էր անում եւ իր վերջի հանդիպման մասին գրել է, ինչպիսի հանդիպում է եղել, որից հետո այդ Սուրբ Հայրը մահացավ եւ ասում է, նստած էինք ձմեռը, ձուն էր գալիս, այս Սերաֆիմը նստած էր կոճկի վրա անտառում, ես էլ իր դիմասն էի նստած եւ զրուցում էինք եւ ասում է, ինքը հենց ասեց ինձ, ասեց, Սուրբ Հոգին ինձ հենց հիմա հայտնում է, որ դու քո ամբողջ կյանքը այդ մարդներ 40-նաց մարդեր, ու երևի 20-30 տարվա մասնախոս, ասում է, դու քո ամբողջ կյանքը տարբեր վանքեր ես գնացել, տարբեր եկեղեցիներ ես գնացել, զրուցել ես բարձրաստիճան մեծ պաշտոնյաների հետ, եկեղեցական պաշտոնյաների, այսինքն իրանց մետրոպոլիտների, այդ բաների, քահանաների, վանահայրերի, ու հայերեն ասում են եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների, վերջը, եւ ասում եք, քեզ հետաքրքրում էր մի հարց, որն է այս կյանքի մեջ քրիստոնյայի կյանքի նպատակը, որն է ամենակարևոր կյանքի նպատակը քրիստոնյայի, այս կյանքի մասին էր խոսք, էլի, հասկանալի է, հավիտենական կյանքը, մեր նպատակը Քրիստոսի հետ լինելն է հավիտենական կյանքում, բայց այս կյանքում քրիստոնյայի ամենակարևոր նպատակը որն է, ասում դու բոլորին հարցրել ես եւ ոչ մեկ չի կարողացել քեզ պատասխանել, ես որ սա կարդացի ճիշտ ասած շատ սարսափեցի, ասեցի, արդեն 19-րդ դարում մեծագույն եկեղեցիներից մեկը, ռուս ուղափառ եկեղեցին, արդեն շեղվա չի կարողացել պատասխանի գլխավոր հարցին, որն է քրիստոնյայի նպատակը այս կյանքի, իսկ որ նպատակից շեղվես, ինչ ուզում ես արա, եթե դու նպատակից շեղված ճանապարհի վրա ես այդ բաները անում, ասում ոմանք ասում էին աղոթելը,
ոմանք ասում էին պահք պահելը, ոմանք ասում էին ուխրագնացությունների ուխտագնացում գնալը, վերջը, ասում է տարբեր բաներ էին պատասխանում, չնայած ասում է Սուրբ Հոգին ինձ ասում է, որ շատերը քեզ ասում էին շատ խելքի զորմիտուր գնա քո համար ապրի, ինչ ես հարցեր տալի անիմաստ, այսինքն ոմանք էլ այսպես են պատասխանել այս խեղճ մարդուն, եւ ասում է հիմա ժամանակն է, որ դու սրա պատասխանը իմանաս, եւ այս պատմությունը շատ երկար է, ես շատ կարճ կպատմեմ, կարճ ասած Սերաֆիմ Սարոսկին այս մարդուն, որի ազգանունը Մոտիվի Լվ էր, այս Մոտիվի Լվին ասում է, որ Սուրբ Հոգով լցվել նա քրիստոնյայի կյանքի նպատակ էս աշխարի վրա, ռուսային ասում է «Շտիժենիե դուխը սվիտով», այսինքն ձեռք բերել է, էլի, բայց մեր մենք հայերեն ասում ենք Սուրբ Հոգով լցվելը, Սուրբ Հոգի ունենալը, եւ այդ ժամանակ, այս խոսակցության ժամանակ ասում է Մոտիվի Լվ, ասում է «Բաճուշկեն», այսինքն հայրիկը Սերաֆիմ Սարոսկին ինձ ասեց, «Որդիս, ինչի՞ չես նայում երեսիս, ինչ ես գլուխդ կախել»։ Ասում է, «Դե ոնց նայի»։ Ասում է, «Պատկերացրեք արևը եւ արևի մեջ մի հատ դեմք խոսում է իմ հետ»։ Ասում է, «Այդտեղ այդ չի կարողանում»։ Ասում է, «Նայի իրան»։ Ասում է, «Ինչա, վախենում ես այս պայծառից»։ Ասում է, «Չեմ կարողանում, վախենում եմ, սարսափում եմ»։ Ասում է, «Մի վախեցի, որդիս»։ Ասում է, «Եթե դու կարողանում ես այդ բանը տեսնում ես, որ ես արևի պես եմ լույսը, ուրեմն դու էլ ես այդ նույն լույսերի մեջ եւ դու էլ ես այդ պայծառության մեջ, եթե այդպես պայծառության մեջ չլիներ, չէր կարողանա տեսնել ես, ինչ որ հիմա տեսնում ես»։ Ես հիշեցի պայծառակերպության լեռը, որ Պետրոսը, Հովհաննեսը, Հակոբոսը տեսնում են Հիսուսին այդպես փայլած արևի պես բան եւ վախենում են, գլուխները այսպես կախում են, ընկնում են գետնի վրա, բայց հիշեցի, որ ավետարանում գրած չի, բայց այս դեպքից հնարավոր է, որ Պետրոսը, Հովհաննեսը, Հակոբոսն էլ նույն ձևի պայծառության մեջ էին այս լեռան վրա, որ կարողանում էին տեսնել Հիսուսի պայծառությունը, թե չէ երևի չէին կարողանա տեսնել, որտեղ այդ լույսը անտեսանելի լույս է, Աստծո լույսը ոչ ստեղծված, այսպես չերևացող լույս է, բայց Աստված թույլ է տալիս որոշ տեսնել այդ լույսից, այդ լույսի արտացոլանքը տեսնել, եւ ահա Մոտիվիլով պատմում, որ իրանք այդպես Սուրբ Հոգու մեջ, այդ լուսավորության մեջ, այդ արեգակի նման բանի մեջ զրուցում էին, եւ այնտեղ կարող եք ինտերնետում, եթե ռուսերեն գիտեք, գրեք Մոտիվիլովի զրույցը Սերաֆիմ Սարոսկու հետ, բանը ռուսերեն, բայց քրիստոնեական կյանքի նպատակի մասին, այդտեղ երկար մեծ պատմություն այն, այնտեղ շատ շատ բաներից է խոսում Սուրբը, բայց ես ուզեցի ուղղակի ձեզ ասել, որ սա է մեր նպատակը, իրոք, եթե մենք շեղվել ենք, չգիտենք, հիշենք, որ Սուրբ Հոգով լցվելն է մեր նպատակը։ Իսկ ի՞նչ է Սուրբ Հոգով լցվել, սիրելիներ, մենք որ լցվել ենք, լսում, միանգամից պատկերացնում ենք բան, լցվել։ Միշտ հիշենք, որ հոգևոր բառապաշարը դժվար է բացատրել մարմնավոր ձևերով, մենք ինչ որ մեզ ասում են, մենք անմիջապես պատկեր ենք, ինչ որ բան ենք պատկերացնում, մարմնավոր բան, որտեղ մենք հոգի չգիտենք ինչ է, հոգի չենք տեսել, կամ էլ կինոների մեջ տեսել ենք, որ հոգի է բան, գոլորշի, մոլորշի, այդ ռեժիսորի պատկերացումն է, իրականում հոգին ինչ է, ոչ մեկ չգիտի, ոչ մեկ չի տեսել, մենք մեր հոգիները նույնիսկ չգիտենք ոնց է, գիտենք, որ մարմնավոր չի, մարմին չի, ֆիզիկական նյութ չի, բայց ինչ է, ոչ մեկ չգիտենք, ասում են միտք է, միտքն ինչ է, ով է միտքը տեսել, մենք չենք պատմում, ուղղակի այնքան են ցույց տվել մուլտիկներով դել հեռուստա, որ մենք ցնում ենք, թե հոգին տենց գոլորշի է կամ եսիմ ինչ է, դա ֆիզիկական բաներ են, եթե կարողանում ես տեսնել, ուրեմն ֆիզիկական է, եւ ահա այս հոգևոր բաները Աստված, երբ որ խոսում է, մենք պատկերացնում ենք մեր մարմնավոր մտքով, եւ երբ որ լսում ենք Սուրբ Հոգով լցվել, մտածում ենք ինչ-որ տար բան ունենք, չափ ունենք, պետք է այդքանը լցվի, հետո գա դուրս գա, այսպես չի, սա հոգևոր բառապաշար է, սա նշանակում է, այսպես պարզ բառերով ասած, մենք պետք է մեր բոլոր ցանկությունները, մեր բոլոր ամբողջ էությունը կարճ ասած նվիրենք Աստծուն, որպեսզի Աստված թագավորի, Սուրբ Հոգին ղեկավարի մեր միտքը, մեր ցանկությունները, մեր ձգտումները, մեր ֆիզիկական կյանքը, այս բանը ասելը, չասելը, Սուրբ Հոգով լցվել նշանակում է Սուրբ Հոգին ամբողջությամբ պետք է Աստծո թագավորությունը ուրեմն տարածի մեր մեջ, շատ հաճախ ասում են մեր սիրտը պետք է հանձնենք Աստծուն, այո, դա էլ է Սուրբ Հոգով լցվել, մեղքերից ազատվել, որպեսզի Աստված ավելի տեղավորվի մեր մեջ, այո, այսպես է, կարող ենք ֆիզիկապես պատկերացնել, բայց իմանանք, որ հոգևոր իմաստը սա է, որ մենք պետք է ամբողջությամբ ենթարկվենք Աստծուն, սա է նշանակում Սուրբ Հոգով լցվել, իսկ եւ Աստծո պատվիրանները սիրով կատարենք։
Ահա այսօր պետք է խոսքանք այդ ամենակարևոր բաների մասին, Սուրբ Հոգու պտուղների մաս, պտուղներից եւ պատվիրանների մասին, քանի որ այսօր բանի օրն է, այս դատավորի օրն է եւ եկեղեցին կարդում է չէ այսօր դատավորի օրն է եւ եկեղեցին կարդում է Փարիսեցու եւ Մաքսավորի, շատ բան է կարդում, բայց ես կուզեմ Փարիսեցու եւ Մաքսավորի առակը կարդանք եւ տեսնենք ինչի մասին է խոսքը։ Փառքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Եվ այս առակը ասաց նրանց, ովքեր վստահ էին իրենց վրա, թե արդար են եւ ուրիշներին արհամարում էին։ Երկու մարդ բարձրացան տաճարը աղոթելու, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր։ Փարիսեցին կանգնեց եւ ինքն իրեն այսպես աղոթեց. Աստվածին, շնորհակալ եմ քեզանից, որ ես ուրիշների պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող կամ էլ այս Մաքսավորի նման։ Շաբաթը երկու անգամ ծամ եմ պահում, եւ իմ բոլոր ունեցվածքից տասնորդ եմ տալիս։ Իսկ Մաքսավորը հեռու կանգնած նույնիսկ աչքերը չէր կամենում երկինք բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորից, մեղավորիս»։ Ասում եմ ձեզ, որ սա արդարացած գնաց իր տուն, եւ ոչ թե Փարիսեցին, որովհետեւ ով բարձրացնում է իր անձը, պիտի խոնարհվի, եւ ով խոնարհեցնում է իր անձը, պիտի բարձրանա»։ Գիտեք, որ քրիստոնեական եկեղեցին ամենամեծ աղոթքը համարում է Մաքսավորի աղոթքը։ «Տեր, ողորմիր ինձ մեղավորիս»։ Մենք հայերս ասում ենք «Տեր, ողորմյա»։ Ուղղափառ եկեղեցին ասում է «Տեր Հիսուս Քրիստոս, ողորմիր ինձ մեղավորիս»։ «Տեր, ողորմյա»-ն է, էլի։ Մնացած բոլոր եկեղեցին, այսպես առաքելահիմք հիմնական եկեղեցին միշտ էս բաները եկեղեցու հայրերը միշտ հասկացել են, որ ողորմության այս Մաքսավորի աղոթքը ամենամեծ աղոթքն է, որ քրիստոնյան կարող անի։ Գիտեք ինչու։ Որովհետև ես կարող եմ Մորիս եղբորի հետ համեմատվել, Վարդանի հետ համեմատվել, բան եւ ասել, ես շատ գիրք եմ կարդացել, Վարդանը քիչ գիրք է կարդացել։ Վարդանը կարասի ես ջութակ եմ նվագում, ես մի Վարդանը չի կարող նվագի։ Մենք իրար հետ համեմատվելով միշտ ինչ-որ դարական եւ բացասական բաներ կարող ենք։ Եվ Փարիսեցին, երբ որ կանգնում ենք եւ Աստծո մոտ եւ ասում ենք «Տեր Աստված, ես ես եմ, ես այն եմ, սրա քանի որ ես առաջի քրիստոնյա ազգից եմ, քանի որ ես հայ եմ, քանի որ այն օրը քո պատվիրանը պահեցի, քանի որ ես արեցի, այն արեցի», ես դառնում եմ անմիջապես Փարիսեցին։ Քանի անգամ ենք Փարիսեցու նման աղոթել։ Համարամիշտ, չէ՞։ Կամ որ մուննաթ են գալի, ասում ենք «Ինչի՞ ես այս չարիր, ինչի՞ն ես չարիր»։ Մենք մեզ զգում ենք Աստծո ներկայության մեջ, որ Աստված ինչ որ բան է պարտական մեզ, պարտքը չի տվել։ Այնինչ մենք կարող ենք այսպես խոսալ իրար հետ. «Մենք պարտք ենք ոմանց, ոմանք մեզ են պարտք, ոմանք առավելություն են մեր հանդեպ, մենք ունենք առավելություններ»։ Բայց որ կանգնում ես Աստծո առաջ, այդ ամեն ինչը վերանում է։ Ամեն ինչը Աստծո առաջ կանգնելով միայն կարող ենք մի բառ ասել. «Տեր, խղճա ինձ, Տեր, ողորմյա ինձ»։ Ոչինչ չես կարող ներկայացնել Աստծուն որպես բան, վարձքի ակնկալիք, էլի։ Աստված կօրհնի, կվարձատրի, դա ուրիշ հարց է, դա Աստծո հարցն է։ Բայց մենք, այսինքն սրտի դիրքի մասին ենք խոսում։ Մեր սրտի դիրքը միշտ այնպես պետք է լինի, ինչպես որ այս Մաքսավորն էր։ Հիմա չգիտեմ, այս Փարիսեցին ահագին հանճարեղ մարդ էր, գիտնական մարդ էր, Աստծո խոսքը անգիր գիտեին Փարիսեցիները, բոլոր պատվիրանները պահում էին, որտե՞ս գիտեն։ Ամենամեծ Փարիսեցիներից մեկը Պողոս առաքյալը ինքն է վկայում։ Ասում է, երբ որ ես Փարիսեցի էի, օրենքին նայելով անարատ էի, անթերի էի։ Այո, պահել է մարդը, որպես Փարիսեցի, սավուղը բոլոր օրենքը պահել է։ Ինչ որ գրած աղի գրքի մեջ պահել է, հլը մի բան իրանք էլ էին ավելացրել, բացի գրքի մեջի գրածները, դրանք էլ են պահել։ Բայց երբ որ ասում է, «Եկա Քրիստոսին ճանաչեցի», տեսա այդ ամեն ինչը աղբա իմ համար։ Ոչ թե աղբա ինքն իրենով, այլ աղբա Քրիստոսի տված շնորի համեմատ։ Եվ ահա այսպես մենք, այո, արժանիքներ ունենք, ինչ-որ բաներ ունենք, հայ ենք, քրիստոնյա ենք, 100 տարվա քրիստոնյա ենք, 1700 տարվա քրիստոնյա ենք, ի՞նչ ենք, մեր համար ենք, Աստծո համար, երբ որ կանգնում ենք Աստծո առաջ, մենք այդ ամեն ինչը պետք է մոռանանք։ Մենք մեղավորներ ենք, որոնք փրկության կարիք ունեն։
Եվ մի խաղուտք ունենք մենք ասելու, Տեր ողորմիր ինձ մեղավորիս, Տեր խղճա ինձ, Տեր բժշկիր ինձ, վերջը։ Ահա այսպեսի դիրքով պիտի կանգնենք։ Առ եթե այս դիրքը չլինի, մնացած բոլոր աղոթները, որ մենք աղոթում ենք, միգուցե Տերը եւ չի լսում, չգիտեմ։ Բայց եթե այս դիրքը սրտի այսպեսի դիրքով լինի, ինչ էլ որ խնդրենք Աստված կլսի եւ ժամանակին կտա։ Աստված խոնարհներին շնորհ է տալիս, ասում է Աստծո խոսքը, բայց ամբարտավաններին հակառակ է։ Ահա մենք պետք է այնպես անենք, որ մենք խոնարհների դասում կանգնենք։ Մենք հակառակ կանգնենք Սատանային եւ շուռ գանք դեպի Աստծուն, եւ Աստված մեզ կմոտենա եւ Սատանան մեզ այնս կփախնի։ Սա էլ Աստծո խոսքը, որ մենք հիմա հիշեցինք միասին։ Եվ հայրերից մեկը ասում է, գիտեք, ինչպես Սատանան հպարտությունով ընկավ, այնպես էլ մեզ ինքը իմանալով, որ հպարտությունը Աստծո ներկայությունից մի կողմ բանանում մարդկանց, ընկնում է Աստծո ներկայությունից, ահա նա էլ փորձում է ամեն բան անի, որպեսզի մենք հպարտանանք եւ ընկնենք Աստծո ներկայությունից։ Մենք խոնարհությունով կարող ենք մոտենալ Աստծուն։ Երբ որ Եսայի մարգարեն տեսավ Աստծուն, ամենամեծ մարգարեններից մեկն էր Աստծո առաջ, ինչ ասեց։ Ասես, «Վայ ինձ, մոռացա, որ ինքը մարգարե է, ես իմ ինչա»։ Ասես, «Վայ ինձ, Աստուն տեսա, ես պիղծ եմ, ես պիղծ շրթունքներ ունեմ»։ Մարգարե էլ ինչ պիղծ շրթունքներ։ Աստծո խոսքն էր քարոզում, բայց Աստծո ներկայության մեջ տեսավ իրա։ Երեմիա մարգարեն, երբ որ լսեց Աստծո ձայնը, ինչ ասեց։ Ասես, «Տեր Աստված, ես երեխա եմ, մանուկ եմ, այդ վաղ ինքը քահանա էր աշխատում, տաճարում»։ Բայց որ Աստուն տեսավ, մոռացավ, ինքը քահանա է, կաթողիկոս։ Աստուն հանդիպելուց ասում է, ես մանուկ եմ, ես երեխա, խեղճ ազգում իրան, էլի։ Սա է Աստծո հետ հանդիպելը, սիրելիներ։ Սա է Սուրբ Հոգով լցվելը, սա է Սուրբ Հոգին թույլ տալը, որպեսզի Սուրբ Հոգին մեր սրտի հետ խոսա։ Թե չէ, երբ որ մենք հպարտանում ենք ամբարտավան կսվածք ենք մահում մեզ և մտածում ենք, որ մենք Աստծո հոգին ունենք, մենք կարող է շատ լուրջ սխալված լինենք և կարող այդ հոգին, որ մեր մեջ է, հեչ Աստծուց չլինի։ Մենք շատ զգուշ պետք է լինենք և պետք է քննենք մեր անձերը։ Ահա այս պահքի շրջանը ընդիր առիթ է մեզ քննելու մեր անձերը, արդյոք մենք Աստծո հոգով ենք, թե ոչ։ Գիտեք, Հիսուսն էլ շատ հրաշքներ արեց, շատ աղոթներ սովորեցրեց, շատ այսպես բաներ, պատվիրաններ տվեց, հրահանգներ տվեց եւ այլն, բայց ամենակարևոր խոսքերից մեկը սա է, որ գրված է Մաթեոսի 11-րդ գլխի 29-րդ տան մեջ, այստեղ Հիսուս ասում է, «Սովորեցեք ինձանից, սովորեցեք ինձանից, որ հեզեմ եւ սրտով խոնար»։ Այսինքն Հիսուսը չի ասում, այնտեղ ասում առաքյալներին, ինձ հավատացող ինձնից մեծ գործեր կանի, բան այդ ամեն ինչ գիտենք, հիմա չեմ ուզում ամբողջ ավետարանը այսօր չենք կարա պատմենք, բայց ուզում եմ այս սրա վրա մենք կենտրոնանանք, ինչ է ասում Հիսուսը, որպեսզի մենք սովորենք։ Հեզ լինել և խոնար լինել, ասում է, ինձնից դա սովորեք։ Հիմա Հիսուսի խոսքերից հետո քանի հազար տարի անցել, իրավիճակներ են փոխվել, պետություններ են եկել, գնացել, ազգեր են առաջացել, վերացել, ոմանք մնացել են, տեխնիկան է զարգացել եւ այլն։ Եվ շատ բաներ է փոխվել այն ժամանակի, բայց այս խոսքերը, հեզ եւ խոնար լինելը, Հիսուսից սովորելը, սա մնացել է մեզ որպես կարևորագույն մի հատ բան, որ մենք կարող ենք այսօր անել։ Այս 21-րդ դարի հավատացյալներս կարող ենք առաջի դարի հավատացյալների նման սովորել Հիսուսից, լինել հեզ, լինել խոնար։ Այսօր կխոսենք խոնարհության մասին, ահա ժամին նայում եմ, չենք հասցնի, հեզության մասին խոսանք, մյուս անգամ կխոսանք հեզության մասին։ Չնայած գիտեք, 21-րդ դարում հեզությունից, խոնարհությունից խոսալը մի քիչ անշնորհակալ գործ է։ Այսօր մեր աշխարհը մեզ այնպես է մեծացնում դաստիարակում, որ մենք շոուի բանով էլի, ցուցադրական, ամեն ինչը, այսպես մեզ կրթում են, որ մենք հպարտանանք, ամեն ինչը առիթ են տալիս, որպեսզի մենք հպարտանանք, փառասիրությունը մեր մեջ զարգանա, բան։ Նույնիսկ այն ամենասոցից մի բան ծախելուց ասում են, այս բանին դու արժանի ես, անպայման գնիր, այսինքն հպարտացնում են, որ նոր ծախեն իրանց ապրանքը քո վրա, և ոչ միայն ֆիզիկական ապրանքները, ամեն ինչն էլ այդպես են։ Մենք հպարտանում ենք, որ մենք հայ ենք, չէ՞։ Ես Ուզբեկստանում եմ ծառայել,
Ուզբեկը հպարտանում է, որ ինքը ուզբեկ է, հավատացեք։ Լուրջ եմ ասում։ Հրեան հպարտանում է, որ ինքը հրեա է։ Ամեն մարդ մի հպարտանալու բան ունի, էլի։ Օրինակ հրեան հպարտանում է, որ Աբրահամի նման հայր ունի։ Մենք հպարտանում ենք, որ առաջի քրիստոնյաներն ենք, չէ՞, ընդդադրենք։ Ուզբեկն ինչով է հպարտանում։ Որ Լենք Թեմուրը ունեցել, Լենք Թեմուրը աշխարհը գրավել է։ Կամ ուրիշ լեզվով Տիմիրլան են ասում։ Այսինքն բոլոր ազգերը ինչ որ հպարտանալու բան ունեն։ Չուքչան հպարտանում է, որ ասենք կետ է կարում բռնի, ես չեմ կարում։ Հպարտանալու բան միշտ կա, չլնել մենք կհորինենք, մենք մեզ կհորինենք։ Եվ աշխարհն էլ այդ շոուն, այդ հպարտությունը լսել է, եւ այսօր մենք ուզենք թե չուզենք հպարտ ենք, փառասեր ենք։ Եվ շատ դժվար է այսօր, անշնորհակալ գործ է խոսել խոնարհությունից, փառասերությունից եւ այլն, եւ բանից, եւ հեզությունից, բայց պետք է խոսանք, այնքան խոսանք, մինչեւ մեր մեջ Աստված սկսի գործել եւ մենք սկսենք Քրիստոսին նմանվել, այսինքն հեզ եւ խոնար լինել։ Այդ ռեկլամների, բաների, վիճակներից դուրս գանք։ Իսկ ի՞նչ է խոնարհությունը, սիրելիներ։ Ի՞նչ է քրիստոնեական խոնարհությունը։ Շատ պարզ, Աստծուն հնազանդվել։ Ոչ թե խոնար դեմք ընդունել, ոչ թե որ մեկը հետդ խոսում ասենց անես, չէ։ Խոնարհություն նշանակում է Աստծուն հնազանդվել, Աստծուն ենթարկվել, Աստծո խոսքը իրագործել։ Հիմա եթե ուզում եք իմանալ խոնարեք թե չէ, Աստված ասում է ամենուր աղոթք արեք, անդադար աղոթք արեք։ Եթե աղոթում եք, ուրեմն լսում եք Աստծո։ Եթե չեք աղոթում, չեք լսում Աստծո։ Անդադար աղոթ չեք անում, միշտ աղոթ չեք անում, ամեն բանի համար աղոթ չեք անում, ուրեմն դուք խոնար չեք։ Իշքան էլ խոնար դեմք ընդունեք, խոնար շորեր հագնեք, մազերներդ խոնար կտրեք, դուք խոնար չեք, որտեւ Աստծուն չեք լսում։ Աստված ասում է ամենօր իմ Սուրբ խոսքը կարդացեք, չէ՞։ Կարդում ենք ամենօր Աստծո խոսքը։ Եթե կարդում ենք, ուրեմն խոնարհվում ենք, եթե չենք կարդում, ուրեմն խոնար չենք։ Եթե կարդում ենք եւ չենք կատարում այնտեղ ինչ որ գրած է, էլի խոնար չենք։ Թեկուզ կարդում ենք, բայց կիսատ պռատ ամեր Աստված պաշտությունը, մենք պիտի կատարենք ինչ որ գրած է Աստծո խոսքում։ Շատ պարզ է Աստծո խոսքը։ Դժվար բաներ չկա։ Հիսուսն ասում է, որ բան Հովանես Ավետարանիչը ասում է, որ Աստծո պատվիրանները ծանր բաներ չեն։ Եթե որ սկսում ենք կատարել, Սուրբ Հոգին սկսում է մեզ օգտական լինել, որպեսզի կարողանանք կատարել։ Ուրեմն խոնարհությունը առաջի հերթին ուրեմն Աստծուն լսելն է եւ Աստծո միջոցով աշխարհին հաղթելն է։ Մի քանի հատված կկարդանք, որպեսզի տեսնենք, որ դա այսպես է։ Նախ Ծննդոց 22:17-ն եմ կարդում ձեզ համար։ Քեզ օրհնելով կօրհնեմ եւ քո սերունդը երկնքի աստղերի եւ ծովեզերքում եղած ավազի պես բազմացնելով կբազմացնեմ եւ քո սերունդը կժառանգի իր ծշնամիների դուռը։ Այստեղ Տերը Աբրահամին խոստում է տալիս, ասում է երկնքի աստղերի չափ կսատացնեմ ձեր քո սերունդը եւ ծովի ավազի չափ։ Երկու տարբեր բաներից է խոսում։ Մեկը անհասանելի երկնքի աստղերից, սա Աստծո օրհնություններն է, որ տալիս էր ուրեմն Աբրահամին, եւ երկինք նշանակում է, որ այդ օրհնությունները երկնավոր, երկնային օրհնություններ էին, աստվածային օրհնություններ էին, որպեսզի Աբրահամի սերունդը թե հին ուխտի մեջ, թե նոր ուխտի, որ մենք ենք, հասկանա, որ Աստված օրհնում է երկնային օրհնություններով, որպեսզի մենք երկինք մտնենք, այստեղից է նախապատրաստում մեր երկինքը։ Բայց ասում է նաև ծովի ավազի չափ կշատացնեմ ձեր սերունդը, քո սերունդը։ Ինչ է ծովի ավազը, սիրելիներ։ Կարդամ մի քանի բան, տեսեք ինչ է։ Երեմիա 5:22-ն եմ կարդում։ Միթե ինձանից չեք վախենում, ասում է Տերը, իմ ներկայությունից չեք դողում, ես որ ավազը ծովի սահման կարգեցի, ինչպես հավիտենական կանոն, որ դրանից չանցնի, թեև կալեկոծվի, բայց չի հաղթի, թեև ալիքները կմռնչան, բայց չեն կարող անցնել դրանից։ Ուրեմն ծովը աշխարհն է, իսկ ավազը
Միակ բանն է, որ կարողանում է ծովի դեմ կանգնել։ Երբ որ ծովը հպարտանում է, հզորանում է, սկսում է խփել, ամեն ինչ կործանում է։ Բայց հետաքրքիր է, որ ավազը, որ ամենասթից, ամենաթույլ բանն է, ցանկացած մեկը տրորում է, կարա վերցնի շպրտի այս կողմ ենքում, հենց այդ ավազն է կանգնացնում ծովին և օվկիանոսին, այդ հսկա ալիքները։ Գալիս են այդ ավազի վրա ու լրվում են, գիտեք, չէ՞։ Տեսել եք ալիքը ոնց է խփում ավազին ու հետ է քաշվում, չի կարող առաջ գնա։ Ուրեմն խոնարհությունն է, որ հաղթում է աշխարհին։ Սա է իմաստը։ Ավազը, որ ամենա սթից բաննա, ցանկացած մեկը տրորում է, իրա ոտքերի տակ կարա տշի և այլն և այլն, այդ ավազը, որ ամենաանզոր, ամենաանուժ բաննա, ամենազորավոր բանին կարողանում է կանգնացնի։ Ահա աշխարհը շատ զորավոր է, շատ մեծ հզորություն ունի, բայց մենք աշխարհի մեջ, աշխարհի մեթոդներով չենք կարող պայքարել, բայց մենք կարող ենք մեր խոնարհությունով հաղթել աշխարհին։ Դրա համար ասում, երկնքի աստղերի նման կորտնեմ քո սերունդը և ծովի ավազի չափ կորտնեմ, այսինքն խոնարհ պիտի լինի Աստծո սերունդը։ Խոնարհությունը օրհնությունն է, որով հաղթանակում է Քրիստոսի եկեղեցին։ Մենք, եթե խոնարհվենք, կհաղթենք, ուրեմն, չարին, իր բոլոր ինչ աշխարհը, ինչ ալեկոծություններ լինի, բան, մենք մեր խոնարհությունով կարող ենք հաղթանակել, և Սատանան խոնարհներից փախնում է, չի կարող ոչինչ բան անի խոնարհին։ Եսայի 57:20-ն էլ կարդամ, տեսեք ինչ է ասում։ Բայց ամբարիշները խռովահույս ծովի նման են, որ չի կարող հանդարտվել, որի ջրերը տիղմ ու ցեխ են դուրս տալիս։ Ահա, ասում ծովի նման են, ծովի նման ամբարիշները, այսինքն աշխարհը այդ ամեն ինչը, եւ այս կարդացինք, որ ավազնա, չէ՞, կանգնեցնում բանը։ Եվ հոբի գրքում էլ այս նույն բանը գրած։ Հոբ 38։ Տեր ասում է, ես ծովին սաման եմ դրել, և ասում է, ասացի ծովին, ես ասացի, մինչև այստեղ ես ու էլ չանցնես, թող քո ալիքների հպարտությունը այստեղ դադարի, այսինքն այդ ավազի մասին է խոսքը, էլի, որ կարդաք Հոբի բանը, կտեսնեք, որ Հոբի ես գիրքը, կտեսնեք, որ Աստված ասում է, որ ես ծովի հպարտությանը արգելեցի։ Ծովը աշխարհն է, խոբանի, սիմվոլիկ իմաստով, և ես ավազը քրիստոնյաների խոնարհությունն է, որը կանգնեցնում է աշխարհի ուրեմն հպարտությունը։ Սա քրիստոնյաների գաղտնիքն է, եթե չգիտեինք, ուրեմն իմանանք, որ մենք խոնարհվելով կհաղթենք աշխարհին, աշխարհ սատանային, սատանայի բերած բոլոր այս խռովահույզությունները, այս ալեկոծությունները, ամեն ինչը մենք ուրեմն կհաղթենք ուրեմն մեր խոնարհությունով։ Եվ սա շատ կարևոր է, որ իմանալ, որովհետև շատ հաճախ մենք որպես հավատացյալ ուզում ենք աշխարհին հաղթենք աշխարհիկ մեթոդներով, հենց սկսում ենք այդ պայքարը, արդեն պարտված ենք, հրը չսկսած պարտված ենք։ Մենք աշխարհին աշխարհի ձևով չենք կարող հաղթենք, այդ աշխարհի զորություններ կա, սատանայի զորություններ կա, դիվային բաներ կա, մենք միայն Քրիստոսով, միայն Քրիստոսի նման ապրելով, ինչպես և Քրիստոսը այդպես հաղթեց աշխարհին, ասում է, ես հաղթեցի աշխարհին իր խոնարհությունով, իր մինչև վերջ, մինչև խաչի մահվան, մինչև ամեն ինչ հանձնարավ, որպեսզի հորը լսի, Հայր Աստծուն խոնարհվի, և այսպես աշխարհը պարտվեց, ամբողջ աշխարհը դուրս էր եկել Քրիստոսի դեմ և պարտվեցին, պարտվեցին։ Բաօրինա 33:19-ը այսպես է ասում. Ժողովուրդներին լեռն են հրավիրելու, այնտեղ արդարության զոհեր են մատուցելու, որովհետև նրանք ծծելու են ծովերի առատությունն ու ավազի մեջ թաքնված գանձերը։ Ուրեմն ավազի մեջ թաքնված գանձեր կա, սա մեր գանձն է, խոնարհության գանձն է, որ ոչ մեկ չգիտի, բայց քրիստոնյաները գիտեն, և ծովի առատությունը մենք մեզ ենք, մեզ է տալու Տեր Աստված, եթե մենք այդ ավազի նման խոնարհ լինենք, ծովի մեջ եղած, ինչքան մեծ գանձեր կա, չէ՞, ծովի մեջ, այսպես է, երբ որ Իսրայելը լսեց Աստծուն և որոշեց դուրս գա Եգիպտոսից, խեղճ ու կրակ ժողովուրդ էին, ստրուկ էին, բան էին, ինչ արեց, ասում է, ամբողջ Եգիպտոսը իր հարստությունը տվեց և Իսրայելը այդ հարստությունով դուրս եկավ, ամբողջ Եգիպտոսը, որ աշխարհն էր խորհրդանշում, իր հարստությունով տվեց, և հայրերը այսպես էլ մեկնում են, ասում են, մենք աշխարհից պետք է վերցնենք
են հարստությունները, որ աշխարհը կուտակելա։ Գրիգոր Աստվածաբանն է մասնավորապես սրա մասին խոսում, Բարսեղ կեսարացին է խոսում, ինչպես Իսրայելը դուրս եկավ և Եգիպտոսից տարավ ոսկին, արծաթը կարևորագույն բաներ, այսպես էլ մենք ասում ենք քրիստոնյաներս, պետք է այդ աշխարհի մեջից վերցնենք լավագույն բաները, այսինքն ինչ որ աշխարհը լավագույնը ունի, պետք է վերցնենք և օգտագործենք լավագույն բաների համար։ Հիմա Եգիպտոսը աշխարհը օգտագործում էր ոսկին կուրկ ձուլելու համար, բայց Հիսուսը ասում է մամոնայից ձեզ բարեկամներ չէ կառուցեք։ Հիմա մարդիկ տեխնիկան օգտագործում են այլանդակ բաներ քարոզելու համար, մենք էս տեխնիկան օգտագործում ենք, այսինքն գյուտը բանը, իմաստությունը բանը օգտագործում ենք լավ բաների համար։ Ահա Աստված խոստում է տալիս մեզ, որ ծովի բոլոր հարստությունները մերը կլինեն, եթե մենք գտնենք ավազի մեջ եղող գանձը։ Ավազի մեջ եղող գանձը սա խոնարհությունն է, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս։ Լավ, ժամանակը վերջացավ, հեզության մասին կխոսանք մյուս կիրակի։ Աղոտ քարեք, թող Տերը ուրեմն խոսա բոլորի սրտերի հետ, իրոք խոնարհվենք, իրոք կարողանանք Աստծո առաջ խոնարհ լինենք, որպեսզի ամեն ինչում փառավորվի ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։